Բարև բոլորին։ Եկեք այսօր փորձենք սովորել հաշվել անգլերեն առաջին, երկրորդ, երրորդ և այլն։ Առաջինը կլինի first, երկրորդը second, երրորդը third, չորրորդը fourth, հինգերորդը fifth, վեցերորդ sixth, յոթերորդ seventh, ութերորդ eighth, իններորդ ninth, 10-երորդ tenth։ Այստեղ մենք ունենք նկարներ, որոնք պետք է համապատասխանեցնենք իրենց անվանումներին և կազմենք նախադասություն։ Օրինակ, առաջին նկարում ես տեսնում եմ պիցցա։ Անգլերեն ձևով դա կլինի In the first picture I see pizza. In the first picture, առաջին նկարում, I see, ես տեսնում եմ, pizza, պիցցա։ Նույն ձև երկրորդում կլինի։ In the second picture I see cat. Երկրորդ նկարում ես տեսնում եմ կատու։ In the third picture I see coffee. Երրորդ նկարում ես տեսնում եմ կոֆե։ In the fourth picture I see music. Կրկնեք։ In the fifth picture I see book. In the sixth picture I see karaoke. Իսկ այս մեկը փորձեք կատարել ինքնուրույն։ Ձևը նույնն է, ուղղակի նկարը համապատասխանեցնում եք անվանումին և նշում։ Այսքանով վերջացրեցինք մեր դասը, հույս ունեմ բոլորին դուր եկավ։